Ջահել տարիներս ես վերել։ Է, տիկին արպիկ, բելան է եկել Հայաստան։ Վերջ, էլ ոչ մի բան ինձնից չեմ պատմելու։ Բայց բան չես պատմել։ Էլ մի, կլորը հաստատ իմ կյանքից կեզ մանրա մասըն պատմելա։ Ես? Դու սիրելու լեզուն չես հասկանում, բելա։ Կեզ դուր չի գալի, որ կեզ սիրում են, նուրբ ենքո հանդեպ համբերատար, կեզ օգնում ենքո կողքնեն, հակառակը կեզ դուր է գալիս, որ կեզ նվաստացնեն։ Շատ ճիշտ տեղ ու ժամանակ ես գտել ես ամենը քննարկելու համար։ Բելլա, երեք նամակ Բելլայից, այսօր Armenia TV-ի եթերում։